Երևանը կօգտագործի արևի էներգիան։ Քաղաքապետարանը սկսել է Եվրամիությունը Երևանի համար արևային համայնք ծրագիրը։ Բազմաբնակարան բնակելի շենքերի տանիքներին տեղադրվում են արևային ֆոտովոլտային կայաններ։ Նպատակը՝ ընդհանուր օգտագործման տարածքներում էլեկտրաէներգիայի սպառումը շուրջ 70%-ով նվազեցնելն է։ Նախապես որոշված 90 շենքի փոխարեն ծրագրում ընդգրկվել է 100-ը։ Ունեցել ենք չափորոշիչներ տեխնիկական, որոնցից օրինակ շենքերի հարկայնություններինից 14 հարկանի շենքերի շենքերը պետք է ունենային հարթ տանիք, լինեին արևկող, որ պանելները նորմալ կարողանային աշխատել։ Տեղադրում ենք սկզբում պողպատյա ոտքերը, հետո ամրացնում ենք ալյումինե կոնստրուկցիան, այնուհետև ամրացնում ենք վահանակները։ 30 աստիճան թեքումը պարտադիր է, քանի որ հոսանքը այդ դեպքում լիարժեք արտադրում է։ Տեղադրված են հայկական արտադրության պանելներ 365 վատանոց, մոդուլները, իրանք արևային էներգիան փոխակերպում են էլեկտրականի, ստացվում է աստատուն հոսանք, որը ինվերտերի միջոցով հետագայում դառնում է փոփոխական հոսանք, միացվում է ցանցին։ Ինքը համարվում է մաքուր էներգիա, վերականգնվող էներգիա։ Արևային համակարգերի տեղադրումից հետո կնվազի վերելակների էլեկտրաէներգիայի սպառումը։ Կունենանք մոտավորապես մինչև 50% խնայողություն ֆինանսական բնակիչների համար, այսինքն եթե բնակիչները վճարում էին 100 միավոր իրենց վերելակի էլեկտրաէներգիայի ծախսի համար, իրենք կվճարեն հիմա 50 միավորի սահմաններում։ Արտադրված արևային էներգիայի շնորհիվ շենքերի բոլոր մուտքերից բացի կլուսավորվեն աստիճանահարթակները, մի բան, որ վերջին տասնամյակներում երբևէ չի եղել։ Առաջին փուլի շենքերի մեծ մասում հոսանքալարերն անցկացված են, լուսարձակները տեղադրված, մնում է համակարգերը միացվեն։ Տեղադրվել են նոր սերնդի LED լուսարձակներ։ Աստիճանավանդակով բարձրացողի համար արդեն այս հատվածում տեղադրված լուսարձակը ավտոմատ կերպով կմիանա և կլինի լուսավորություն։ Լուսարձակի աշխատանքային ռեժիմը ռոպեներ աշխատանքի, այնքան է, որ բնակիչը շատ հանգիստ բարձրանալուց կարող է հասնել աստիճանավանդակի կես հատվածին անգամ, և հաջորդ լուսարձակը արդեն ֆիքսում է նրա շարժը կամ ձայնը և նորմալ լուսավորությունը միանում է։ Արևային էներգիան կօգտագործվի նաև գիշերային լուսավորության համար։ Ամբողջ գիշեր լուսավոր ու անվտանգ կլինեն շենքերի բակերը։ Ծրագիրը որպես փորձնական բնակիչների համար անվճար է։ Արևային կայանները տեղադրումից հետո դառնալու են բնակիչների սեփականությունը և կծառայեն 15-ից 20 տարի։ Փոխարենը բնակիչներից պահանջվում է խնամքով վերաբերվել։ Ծրագիրը շատ լավն է, ես միշտ մտածում եմ ծրագիրի մասին, թե որ ցույց են տալիս այդ ծրագիրը բան, ես լեզուն ծրագիրը տակ ու մենք ընկանք այդ շենքը։ Ամսական ու վերցեք լավագին գումար անում, կրճատումը։ Очень хорошая инициатива, прекрасно во всех бы домах так в Ереване было. Это мечта, я так думаю, любого жителя Армении. Ամեն շենք ունենալու է իր նպատակային հաշվի համարը բանկերում, որտեղ հավաքագրվելու է բնակիչների վճարված այդ 50% գումարը, ինչպես նաև հեծ ՓԲ-ին վաճառված էլեկտրաէներգիայի գումարը։ Այդ գումարները կուտակվելուց հետո, օրինակ, կարող են փոխվել մուտքերի դռները, պատուհանները։ Այս տիպի ծրագիր մենք չենք ունեցել, սա բավականի մեծ ներուժ ունի, այս ծրագիրը, որը որ կարողանանք կրկնօրինակել ուրիշ բազմամնակարան շենքերում։ Ծրագիրն ունի նաև հետաքրքիր սոցիալական բաղադրիչ։ Անապահով ընտանիքներին կտրամադրվեն էներգախնայող լուսատուներ, տան էներգասպառումը նվազեցնելու և ընտանեկան բյուջե խնայելու համար։ Քաղաքի համար առաջին ու բացառիկ ծրագրի արդյունքները կզգացվեն արդեն աշնանը, երբ բոլոր շենքերում աշխատանքներն ավարտված և համակարգերը գործարկված կլինեն։